Ոչմ սամոլյոտի մեջ մեկ էլ էս լյոչիկը գոռում, ասում է՝ ժողովուրդ, մի խորհուրդ տվեք, ասում է, սամոլյոտը վարի ա գնում, ինչ անեմ։ Մեկ էլ էս Աբարանցի Նորոն մեջից գոռում, ասում է, ապեր, եթե ինձ լսես, կծախես, ռադ կանես։ Արա, ոչմ սամոլյոտով գնալուց են ելնում, էս Աբարանցի Նորոն էլ ա մեջ ելնում։ Սամոլյոտը տենց Երևան պիտի գա պասատկա անի, ոչմ Աբարանի վրով ա անցնում, էս Նորոն գոռալով գալի, ասում է, ապե, հոպ, ստե պայեք, ես իջնում եմ, բան, ստյուարդես կան գժված, ասում է, արա, հələ հանգստացի, ստե ոնց պայեմ։ Արա, ասում է, գնա շոֆերին ասա, թող ստե պայի, ես պիտի ստե իջնեմ։ Արա, ստյուարդես կան գալի, ասում է, ցավը տանեմ, ստե մեկ ուզում ա, ոչմ իրան գցի սամոլյոտից։ Ասում է, Նորոն ա, Աբարանցի հələ հարցրա, ասում է, կներեք, ձեր անունը Նորո է, ասում է, հա, Աբարանցի Նորոն եմ։ Արա, ասում է, ցավը տանեմ, բացեք, թող իջնի, ինքը միշտ ստե ա իջնում։ Արա, էս Նորոյի տղեն ընկերների հետ որոշում են գնան բիլիարդ խաղալու, շատ որ են ելնում, սեղանները կպցնում են իրար։ Էս Աբարանցի Նորոյի թոռանը հարցնում, ասում են, այ օրինակ բանջարաբոստանային կուլտուրաների մեջ ի՞նչն ա մտնում, ասում է, դե որ զաբոր չլինի, արջն է կմտնի։ Էս Աբարանցի Նորոյի կնիկը լուստրան մաքրելուց ալնում, էս Նորոն գալի, ասում է, լսե, լուստրից ձիգ ես բռնվել, ասում է, հա, ինչ այլ, ասում է, դե էս աթոռը տանում եմ։ Աբարանցի Նորոյին հարցնում, ասում են, ապեր, էդ ճիշտ ա, որ էշի աչքերը լույս ա տալի, ասում է, արա լավ ընկեր, տենց ելները մի մեր փողոցը կդառնար Լաս Վեգասը։ Արա, ոբշեմ, շոկից էս Աբարանցի Նորոյի ուշքը գնում ա, ընկնում ա գետին, մեկը գոռում ա, ապե, ջուր բերեք, ջուր բերեք, ջուր բերեք, էս Նորոն աչքերը բացում, ասում ա, ապեր, եթե սոկ կա, սոկ բերեք, էլի։ Էս Աբարանցի Նորոյին ասում են, ամենադժվար գործը ո՞րն ա քո համար, արա, ասում է, հորս արև աղամանի մեջ աղ լցելը։ Արա, ասում են, խի ախպեր, դրա դժվարը ո՞րն ա, արա, ասում է, բա գիտես, այդ մանր ծակերից աղը լցելը հեշտ ա։ Էս Աբարանցի Նորոյին հարցնում, ասում են, ապե, կարաս ասես, ասենք, երկու աղջկա կռիվը մի հատ տղու համար, էդ ի՞նչ ա կոչվում, ասում ա, ապեր, բանավեճ։ Արա, մտնում են էս Աբարանցի Նորոյենց տուն, տենում են օրորոցը պատալոկից ա կախած թոռան։ Արա, ասում են, օրորոցը խի ես հանե պատալոկից կախել, ասում ա, ախպեր, բա որ երեխեն հլլում են գնում ա, օրորոցից ձենը չենք լսում։ Աբարանցի Նորոյին ասում են, հարսդ որտեղից ա, ասում ա, Ինստագրամից։ Ասում ա, Աբարանցի Նորոյին հարցնում են, հավի ի՞նչն ես սիրում, ասում ա, բնավորությունը, ապեր։ Արա, Բենո, դու գիտես, ասենք, որ Աբարանցի Նորոն ձուկ ա ուտում, խի ա վրից անընդհատ ջուր խմում։ Չէ, խի, որ ձուկը չխեղդվի։ Սա Աբարանցի Նորոյին հարցնում, ասում են, ո՞նց ես, ապե, ասում ա, արա, թարսի պես լավ եմ։ Սա Աբարանցի